Եթե ուզում եք ձեր լեղապարկը առողջ լինի, քարեր չառաջանան, ավազներ չլինի, ապա անպայման պետք է ձեր սննդակարգը ուտեք 3-4 ժամից ոչ շուտ, որովհետև եթե ընդհատում եք և ուտում եք օրը մեկ անգամ, ապա լեղապարկում լեղին կուտակվում է և նստվածքներ առաջացնելով խտանում, ստացվում է աստիճանաբար ավազներ և հետո քարեր։ Դրա համար հաճախակի կատարեք սոնոգրաֆիկ հետազոտություն գոնե տարին մեկ անգամ, որպեսզի տեսնեք, եթե ձեր լեղապարկում մանր ավազներ կան, ապա պետք է խմեք լեղամուղ, պետք է միզամուղ խմեք, այսինքն այնպիսի սննդակարգ օգտագործեք, որը լինի միզամուղ։ Օրինակ ձմերուկը, որը մաքրում է ոչ միայն երիկամները, այլ նաև լեղապարկը։ Սիրելիներս, օգտագործեք այն, ինչ որ խորհուրդ է տալիս բժշկությունը, չէ՞ որ բժիշկները ձեր միակ բարեկամներն են, որոնք կարող են ձեզ օգնել և ձերբազատեն հիվանդություններից։ Սիրում ենք ձեզ։